էլի անդրադառնանք տնայիններին, ով չի ուղարկե, Լիաննա հենց հիմա ուղարկի։ Ով չի ուղարկե, սոս, վաղեք ուղարկես, այսօրվա տված տնայիններ էլի, այսօրվանը վաղեք ուղարկես, բայց կուղարկես, ով էլ ուղարկելա, Արկած, ով ստե չիտո ձեն հանի, չկա Արկածը, հիմա այսի են պաներ, որ Արկածի ուղարկել էր, որ պրոստը իս պրոտոթայպով կարում ենք ջոգենք, որ այս մետը, այս մեր վլետի ժարանգնա, այս տարբերակով ստուգել ենք աշխատումա հիմա։ Այս իս պրոտոտայպ օֆը ֆունկցիա, որը կանչվում է այս օբյեկտի վրա, ու իրան փոխանցվում է մի հատ ուրիշ օբյեկտ որպես պարամետր, ու ինքը ստուգում է այս փոխանցած օբյեկտի օբյեկտը հանդիսանում է այս օբյեկտի ժառանգը թե չէ։ Այս դա ասալյան ջան։ Այո։ Բարև Արկած ջան, ըստի էսի հենց քո ուղարկածի վրա ենք նայում։ Տնային բացի սրանի չես ուղարկել, ինչ որ ուրիշ բաներ չես արել։ Ապրես ըստի։ Կատակ եմ անում, ապրես, ապրես չկա, յա, էսի ձևա։ Երկուս։ Էսի էս տարբերակով, Ժորժ ջան, որ մենք կարանք սենց ստուգենք, հիմա եկ։ Որ ֆունկ IT ստուգում ենք բան ժամանակ, ոնց որ սոս ասես, նորից կրկնի սոս ջան, ոնց է իր ասում, որ գնում ենք այդ պրոտոթայպ, կետ իս պրոտոթայպ ով, այդ երբ ենք ստուգում, երբ որ ֆունկցիա ով էր։ Երբ որ կոնստրուկտոր լինում, գարչան, դա այդ վաղ ենք անում։ Հիմա եկեք միանգամից անդրադառնանք Գարգին, ու տենակ Գարգի ինչ խնդիր ունի, ստեղ Գարգը խնդիր ունի, ինչ որ ես իմ ինչի հետ ունես խնդիր, Գար։ Մի հատ է մոտիկացնեմ, հորձ անգեր, ասմա հա, էրև մա, էսա, էս գնորդնա։ Այդ գնորդի հիմանդեր, որ տղել եմ ընդհանուր փող, որ ֆունկցիա է, որը վերադարձվում է, ներկուսի արժեքում արի։ Դա անդիֆայն դա, ինտերնետ բառանը չտամելի ասացի վրա, դրանից էլ պրոբլեմ։ Ինչ, չէ, չէ, Գար ջան, դրանից չի պրոբլեմը, հեսա կնայինք, հենց եթե այս օրինակի վրա է, հենց մի անգամից այս օրինակը բերեմ։ Դե ավելավա դու գնաս շարժարվել, բայց այս տարբերակով հեսա կասենք, որ այս պահը քո մոտ չլրվեցնի, ու այն է խնդիրը, որ այդ ստուգումն էլ դու որտեղ ուզես կարաս անես, էլի Գար ջան, կարաս մի հատ ֆունկցիա գրես, ստուգում, այն բան, դու բան ես, բանկի վարկային մասնագետ ես, օգիր, ստուգում ես, ասենք, մեկը է վարկա ուզում, որ տուն առնի, մեկը տուն է ծախում, ինչ որ կապում ես իրար, ստուգում ես անում, եթե փողը այսքան բռնում է, այս գումովով շմ, հասկացար այդ պրոցեսը, դու եթե կարաս ինչ-որ օբյեկտ ունենաս, ֆունկցիա ունենաս ինչ-որ տեղ, այդ դրա մեջ այդ մարմին իրականացնես, նոր արդեն այս մնացած ֆունկցիաներով դու ուղարկես, հիմա այս տարբերակով, Գար ջան, սենց մի հատ բան ունենք, Սևակն էլ եկավ, Սևակ երկուս նստի միանգամից, կապչուղի տնային չես ուղարկի, ուղարկել ես, կասկածելի դեմքով տղես, բա երկուս, բա ինչ, լավ ես, լավ կլինես էլի, ուրեմ այս պարագայում Գար, հիմա ըստե ասում ես, որ այս ֆունկցիան ասում է անդիֆայն, թե չի էրորակցում, ինչ ասում, ինչ է, հիմա նայենք այս ֆունկցիան ինչ ասում մեզ, մեզ ասում է, is not defined, սոսը ըհն ասում, ինչ-որ մի բան գիտի, ասա, ինչ, ապրես, հիմա նայեք Գար ջան, խի ասենց ասում ինքը, ստեղ ամեն ինչ նորմալ է, դու այս պարամետրերը ըստ չես օգտագործես, սրանք կարաս չուղարկես էլ, եթե չես օգտագործում, ավելորդ տեղը մի գրի, բայց գրել ես արի քո օրինակով սենց թողենք էլի, հիմա այս պարագայում, երբ որ ինքը հանդիսանում է կոնստրուկտոր,
այդ նշանակում է, որ պետք է իրան մի հատ նյու անես, ոնց որ ասած սոսը, այտես ես կարծիքս փոխում եմ արդեն սոս։ Հիմա մեր PHP-ն էլի PHP-ա, բայց դու արդեն ուրիշ տարար ես դառնում։ Այտենց։ Հիմա նայ գաջան, դու պետք է մի հատ այս քո գնորդին նյու անես, այդ նշանակումա պետք է ասես ուրիշ գնորդ, ոգիչա որ ուրիշ բան ստելներ չեր լինի, հենց պետք է ուրիշ գնորդ լիներ, որին պետք է ասեի նյու գնորդ, այս էնց, ահա, նոր ես մի հատ էս ուրիշ գնորդի վրա կանչեիր այս էնց, էլի, հիմա մի հատ արի նայենք, ահա, եկավ, մի հատ է նայ, եկավ կանխիկ փող պլյուս վարկ, էլի, հա, եկավ 35,000, որովհետև ինքը կոնստրուկտորա, գարջան, այդ կոնստրուկտորը հենց իմաստել ենա, որ իրեն նյու անես ամեն անգամ, հետո եթե խոսում ենք, որ ասում է կոնստրուկտոր ենք խոսում, իմաստը պտեսի գոնը մեծատարը էլի, ապրես, հիմա ինքը մի հատ ֆունկցիա, եթե դու իրան սենց ես, ես նայ կոնստրուկտորը ինչ էր անում, ժողով, կոնստրուկտորը վերադարձնում է նոր օբյեկտ, չէ, ու ես իր մեջի դիսը նայում է այդ օբյեկտի դիսին, հիմա եթե դու ես մեծատար փոքրատարը հլը թողեն միան, ասենք ստեղ կարար փոքրատարաները ու ինքը էլի կոնստրուկտորը ես դիսերի հաշվին, հիմա եթե դու ստեղ պրոստը սենց ես շատ իմանամ ինչ ես անում, կոնսոլ լոգ ես անում ինչ, ինքը կոնստրուկտոր չի, ինքը ֆունկցիա է պրոստը, բայց եթե դու իր մեջ այս դիսը անում ես, այդ նշանակում է ինքը կոնստրուկտորա, ու եթե կոնստրուկտորա, ուրեմն մեծատար, հիմա այսօր լավ, առաջ չանցնեմ, ուրիշ հարցեր չկան, հիմա այս օրինակը գարջան, անպայման դու իրականացնում ես այս օրինակը բնակարանի մեջ, ու ես գնորդի արանքում մտցնում ես մի հատ վարկային մասնագետ, էսի լավ թասկա քեզի, կյանքից իրադարձություն է, ժոգիր, պատկերացնում ես ինչ է կատարվում, հարցերի մեջ է, հա, այդ հարցերի մեջ ես ապրես, հիմա այդ վարկային մասնագետը ինչ պետք է ստուգի գնորդի մոտ, գնորդի ինչ պետք է նայի բնակարանը ոնց է լինի, ոչ էլ, մի հատ սցենար ես մշակում, այդ սցենարը վերածում ես օբյեկտների ֆունկցիաների ու այդ աշխատացնում ես, որ տարբեր անգամ արդյունքները լինեն տարբեր, էսի էս տարբերով, էսի ոնց որ մյուս դասին քեզ հավելյալ տնային, կարաս լյան ջան, կարաս նկարես, խնդիր չկա, մեծացնեմ մի հատ, էսի սենց, ուրեմն գալիս ենք, ում ենք հաստում, Հայկին ենք հաստում, Հայկ ջան, քո հարցը ոնց հասկացա, մենակ ես բրիքի հետ էր մնացածը սախ տեղնա ընգե, տոշնիա աշխատումա, հիմա ես պարագայով մի հատ ես քո գրած այսքան կտորը վերցնենք, այս ենց, տանենք ստեղ, հիմա հենց ես բրիքի մասն է խոսքը, հիմա նախ ասեմ նրանից, որ մենք որպես այդպիսին բրիքի մասին չենք խոսացել, չէ, ոչ բրիքի մասն ենք խոսացել, ոչ continue-ի մասն ենք խոսացել, իրանց մի փոքր կանադարնանք ընթացքում, այնց իրանք օգտագործում են հիմնականում ցիկլների հետ, հիմնականում եմ ասում, որտեվ առանց ցիկլի են օգտագործում, հիմա այս բրիքը, ուրեմ Հայկ ջան, այս պարագայում, ընկեր, ամենայն հավանականությամբ ու 90%-ից ավել քեզ ասում են սխալ, որովհետև դու իրան չես օգտագործում ցիկլով, հա, հիմա նա էստե ասում է այս illegal brick statement, ասում է այդ block scope statement-ը, որ կա, այդ արտահայտությունը, ֆիգուրնի scope-ը, որ կա, ինքը ոնց որ սխալ տեղ է, էլի, legal տեղում չի ինքը գտնվում, իր համար legal տեղը համարվում է ցիկլի մեջ, հիմա որ ասենք ստեղ սենց ինչ-որ մի հատ ցիկլ լինի, ես ինֆորը լինի, վայլը լինի եւ այլն, ու այս բրիքը լինի այս վայլի մեջ, ինքը նորմալ կաշխատի, բայց այս պարագայում ընկեր, հիմա ես այս էլսից այդ բրիքի իմաստը չեմ հասկացել, ասենք մի հատ էի դի այդ ֆորի մեջ դնեի, որ
Ահա հիմա բայց ստե հարցը ուրիշ է Հայկ ջան, արի մյա իրարը ճիշտ հասկանանք, այս որ բրիկը պետի դնաս ցիկլի մեջ, էդի այդ պահը բռնեցինք, էդի կարած ասենք, չգիտեմ, Google-ն էս դնաս խիա բրիկը տենց աշխատում, հասկանաս որ պետի բրիկը դնաս ցիկլի մեջ, նորմալ աշխատում է, էդի լոգիկա հետ կապ չունի, մեզ թե ուրիշ բան է տարքիր, հիմա ինչի համար է որ ստեղ մյա նախ ստեի ամենա բան սխալ էին է, այս իֆը ստեղ կարիք չկա ընդհանրապես, ասախի, հիմա դու այս իֆի պայմանը նենց ես գրել, որ այս իֆը միշտ կատարվելու է, միշտ, խի, որովհետև... Ոքե, հիմա դու որ սետ ես արեք առաս արժեքը փոխես, բայց մեկը այս իֆը կատարվելու է, խի, Արի մյա ջոգենք խիա կատարվելու, հելա արի ես բրիքը մյատ հանենք ստեից, որ մեզ չխանգարի սենց, հիմա ես կարոպքին տվել ես ավտոմատ, չէ հետո կանչել ես վանքը, հիմա ես տրամաբանությամբ ինք ես ծիկլը չպտի չէ անի, հիմա տենակ անումը թե չի անում, ծիկլը անում անգեր, խի անում, ով կարասի բացի սոսից արկած, Չէ, ել սը կապ չունի ստե, Հայկ ջան, գարիկ։ Չէ, ամտում ես իֆի մեջ։ Ոչ թե դուշ չի գալի, մտում իրա գործանում հելնում է, բայց խիա մտում միշտ։ Մենք ստեղ սեթով, այս սեթերով իրա արժեքը փոխել ենք ավտոմատ, որից հետո կանչել ենք այս ֆանքն էլ ասում է։ Ապրես, որովհետև Հայկ ջան, նայ, դու ֆանքի այս ֆունկցիայի մարմնի մեջ այս if-ը, նայ, նախ մենք ասում էինք, եթե դու ուզում ես ստուգես, ստուգի սենց, եթե խոսքը ստուգման մասինը մի հատ էլ իրեք հավասարով, ճիշտ է, հիմա եթե դու ուստը վերագրում ես անում, այս վերագրումը ինքը իրանով ճիշտ գործողություն է, չէ, վերագրման գործողությունը, վերագրման օպերատորը կանչվում, ստեղ ունի ձախ կողմում ունի ինչ-որ մի հատ արժեք ու որին վերագրումը աչկողմի արժեքը, այս պարագայում, հիմա այդ գործողություն ինքը նայմը թրու ու միշտ մտնում ատը, այսքեն դու ստեղ, որ այս կարոպքին փոխում ես ավտոմատ, դու իրան արժեքը փոխիր, հետո ֆանքը կանչում ես, արդեն ինքը արժեքին չի նայում, ստեղ մի հատ վերագրում է կատարում ու մտնում է իֆի մեջ, հիմա այդ վերագրումը արդեն էական չի, ստեղ կարա սենց անի, էական չի ինչ կանի էլի, այդ վերագրումը գործողություն է տեղի ունենում, սյո մտավ իֆի մեջ, դրա համար եմ ասում, որ ես պարագայում եղբայր, այս էլսըդ արդեն իմաստ չունի, իմաստեղ ինչ ուզում ես արա, միշտ ես իֆիտ մեջ մտնելու է, էլ էլսըդ քեզի պետ չի, ուրիշ բան, եթե դու սենց ես ուզում անես, այսենց ես ուզում անես, էլսի մեջ էլ ուզում ես բրիկ անես, որ ֆունկցիայից դու սկցի, ենթադրենք, չէ, այդ սենստերենց ինքը դուս է գալու, մենակ էլսիտ մեջ կարաս սենց մի հատ բան անես, այս բրիկի տեղը կարաս այսես մի հատ բան անես, քանի որ կոնսոլ լոգի մեջ են կանչե, ասես return, չի կարելի, այն երեխեքին որում չի կարելի այտենց, այս մատնել տնգում է, հիմա այս պարագայում մեզ ասելու չի կարելի, այսքան չի կարելին, մենք պետք է ինը կտի ունենայինք, որ կարոպքեն չփոխի, հետի չի կարելի, բայց ես պարագայում ենք ստեղ, որ սեթով իրան փոխել ենք, լավ, արիստը դնենք բան, որ ճիշտ լինի, դնենք այս ենց էլ, եհա, մեխանիկական չի, սյո, որ ճիշտ հասկանենք ինչա կատարվում, սյո, մեխանիկական չի, ավտոմատ, այսքան բան ենք էր, ուրիշ հարցեր չկա, մենք միշտ պտի ոչ թե խնդրին նայենք, որ ասենք այդ if, else, if, բան, տենց ինչ-որ սիրուն գրենք երկար բան, մենք պտի հասկանենք մեզի վաբշետի պետքը, թե չէ, ու եթե լավ գրել ես else, ես բրիկը տեսել ես error-ը բերում, կոնկրետ, մի հատ բրիկը ջնջի, մենակ բրիկը, else-ը թող, else-ի մեջ մի հատ... Հայքից ընտեղ չտնեց, իկլ աշխատել է, ուսաց պետք է, որ ծիկլ է չաշխատել է, հիմա բրիկը ջնջում ես,
LC-ի մեջ գրում ես console-ը, ես գտնում եմ LC-ի մեջ, detect ես անում, ստուգում ես։ Ու տեսնում ես, որ այդ LC-ի մեջ երբեք չի մտնում, այսինքն բրիկը կապ չունի, պետք է լոգիկայից գանք, դրանք խի LC-ի մեջ չի մտնում։ Սեթի բանը։ Չէ, սեթը կապ չունի, Լյան ջան, ես if-ի մեջ ես վերագրումը, որ տեղի էր ունենում, ինքը ոնց որ valid գործողություն է, true գործողություն է, ճիշտ։ Ու միշտ այդ if-ի մեջ էլ մտնում, երբեք էլ LC-ի մեջ չի մտնի ինքը, ինչ ուզում է ասել։ Դաժը ստեղը սեթը արդեն կապ չուներ էլ, ես էլ որ չկանչեինք, ստեղ չվերագրեինք, այդ ֆունկցիան կանչվելու էր ու ոնց որ միշտ մտներ ինքը if-ի մեջ։ Անցանք առաջ, Լիաննա։ Ուրեմն մյուս դասին, մյուս դասին, այս տնային մնային արդեն ցենց ոնց որ չէ, տնային չէ Լիան ջան։ Ուրեմն մյուս դասին ինչ ես կարող սարքես։ Գատեք եմ անում, ինչ կարում ես սարքես, դրա ռեցեպտը գրգի, հետո տանայինը, որ հեշտ լինի, այն հին պաս տետրի մեջ նկարը գրգի։ Սևակ, ոնց ես, չէ լավ ապե, սենց չէ լավ, ամեն անգամ ասում ես լավ ես, լավ ես, չէ լավ, խիչ ես ուղարկում տանային ընգեր։ Դե ընգեր սարսը խարն ենք, մի ես չգամ դասի ես որ։ Սյո, հիմա ես անցած տնայինը, գարիկը տուն էր արդում ծախում, դու էլ ուրիշ բան մի հատ մոգոնի մտածի, անպայման ուղարկի, լույս այսօր վանը, սոս, հա, սոսին գիտենք, չէ, արդեն թե դու ուրիշ տղա ես, էլ բան չկա քեզ ասելու համարյա, մենակ մի բան կա, այն էլ գիտես, այդ, ովշեմ, այդ PHP-ի ձյանտում։